Ներքին գործերի նախարարության վիճակագրության համաձայն, 2024 թվականին քրեական պատասխանատվության հանգեցրած վթարների թիվը աճել է։ Անցյալ տարի երկրում գրանցվել է 5866 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 444-ը և վիրավորվել 7587 մարդ։ Ըստ տարածաշրջանների ավտովթարների ամենաշատ թիվը՝ 683, գրանցվել է Աջարիայում, որոնց հետևանքով զոհվել է 46 մարդ։ Ճանապարհատրանսպորտային պատահարների հավանական պատճառը հիմնականում եղել է երթևեկության կանոնների խախտումը։ 394 դեպքում վթարի պատճառը սահմանված արագության գերազանցումն է։ 358 դեպքում գրանցվել է հանդիպակաց գոտի անցնելու կամ վազանցի կանոնների խախտում։ 185 դեպքում վթարի պատճառը վարորդի ալկոհոլի օգտագործումն է եղել։ Անցյալ տարվա ընթացքում ալկոհոլային ազդեցության տակ մեքենա վարելու պատճառով մահացել է 15 մարդ, իսկ վիրավորվել 277-ը։ Վթարների պատճառների թվում է նաև տրանսպորտային միջոցների կայանման և դիրքավորման կանոնների խախտումը։